ոչ միայն մեր անվտանգության հայ մնալու, մեր հայրենիքը պաշտպանելու, այլ նաև մեր հայրենիքում հային վայել լավ ապրելու համար։ Ապիկարներես իշխանությունը ոչ միայն հայրենիքն է մեր հանձնում, ոչ միայն մեզ տանում է դեպի թրքացման, այլ ամեն ինչ անում է, որ հայ մարդը իր բնորանում աշխատի ու ամեն հաջորդ օր ավելի վատ ապրի, որովհետև այս իշխանությունները չունեն ազգային նպատակ, չունեն ազգային երազանք, սրանց երազանքը մենակ իրենց աթոռները և իրենց պաշտոնները պահելու մասին է։ Եվ ինչու է այդպես, որովհետև որ կարողանան իրենց մակուց երազած կերը ուտեն, տավարի քյալան ուտեն, կարողանան իրենց պարտերը փակեն, հարստանան ու հարստացնեն միմյան իրենց շրջապատին։ Այս իշխանությունները իրականում իրենց նեղ շրջապատից դուրս մնացածի խնդիրները սոցիալական, առողջապահական, դրանց նկատմամբ անտարբեր են, իրենք անտարբեր են կամ թշնամական են տրամադրված հայ մարդու նկատմամբ, և այդ էլ դա որակել հնարավոր չի, դրանք ապացուցվում են ամեն օր փաստերով, իրենք մնում են իրենց աթոռներին, որպիսի ստանան իրենց քողարկված կաշարքները, իրենք այո կաշարք են ստանում, բայց խնամքով թաքնված, այդ կաշարքը արտահայտվում է միլիոնավոր դրամի ամեն ամիս պարգևատրումների ձևով, այդ կաշարքը արտահայտվում է պետական տենդերները իրենցով անելու ձևով, իրենք մեկ անձից պետական գնում են անում, մեկ էլ հանկարծ պարզվում է, որ այդ մեկ անձը իրենց շրջապատից է, իրենց սրտի օլիգարխն է, իրենց հարազատ ախպերն է, ու այդ միլիարդավոր դրամները գերշահույթի ձևով ներոսում են իրենց գրպանները, իրենք նաև իրենց բիզնեսը զարգացնելու համար տասնյակ տարիներ իրենց մտքում պահածը այսօր իրականություն են դարձնում, Թուրքի հետ սիրախաղով են զբաղված, Թուրքի հետ թիվայություն են անում երկու կոպեկի համար, սրանք այսօր իշխանության են։ Հաջորդը, նախորդ 4 տարիներին այս իշխանությունները մեր տունը, մեր երկիրը պահել են բացառապես պարտքով, պետական պարտքը ավելացրել են 40%, նման օրինակներ աշխարհում չկա, եթե կա էլ, այդ երկրները հայտնվել են պարտքային ճգնաժամում, մեր վզին փաթաթում են պետական պարտք և ասում են խնդիր ենք լուծում, ասֆալտի տենդեր են անում, ասֆալտին փրելու խոստումով եկան իշխանության, հիմա էլ ասֆալտ փրելով ամեն օր հարստանում են։ Հաջորդ կարևոր հարցը, պետական պարտքը 3.5 անգամ ավելի արագ է աճել, քան մեր երկրի տնտեսությունը, տնտեսական հեղափոխությունը ասողը այսօր 28% տարեկան տնտեսական աճ ապահովում, որը պատիկներով ավելի ցածր է և մեր տարածաշրջանում, և համաշխարհային տնտեսության հետ համեմատ։ Հաջորդ կարևոր խնդիրը, մեր երկրի բեբի բում էին խոստանում, ծնունդներ էին խոստանում, խոստանում էին, որ ներգաղթա լինելու, փաստը հետևյալն է, մեր երկրի մշտական բնակչությունը պակասել է 8300-ով, էլ էլ ես նկարած վիճակագրությամբ, ես ձեզ վստահեցնում եմ, մի քանի անգամ ավելի շատ է մեր երկրի բնակչության թիվը պակասել, որովհետև մարդիկ չեն կարողանում ապրեն, մարդկանց վախեցրել են, մարդկանց տրկացման են տանում, և շատերը թողնում և հեռանում են իրենց բնորանից։ Հաջորդ կարևոր հարցը, նախորդ 2 տարիներին մեր երկրում ապրուստը թանկացել է էապես, մի պարզ օրինակ, մեկ անձի, մեկ ամսվա համար անհրաժեշտ նվազագույն ծախսը 2 տարում ավելացել է 20,000 դրամով, ավելացել է 20,000 դրամով, իսկ թոշակները, հիմնական թոշակի չափը, աղքատության նպաստի չափը, նվազագույն աշխատավարձը, որը ստանում են աշխատող աղքատները, մի կոպեկով չի բարձրացել։
չի բարձրացել, որովհետև պետական պարտքը ավելացրել են, երկիրը հասցրել են պարտքային ճգնաժամի շեմին, եւ չեն կարողանում գոնե 1000 դրամով թոշակ բարձրացնեն, մնացածը ստում են, մանիպուլացնում են։ Հաջորդ կարևոր հարցը այս տարվա 6 ամիսներին ա վերաբերում։ Այս տարվա 6 ամիսներին պատահական արտաքին գործոններով ունենք տնտեսական ակտիվություն։ Պատահական եւ արտաքին այդ տնտեսական ակտիվությունը, որ իրանց են վերագրում, իրենց վերաբերում այնքանով, որքանով վերաբերում է Կամերոնի Զամբիա իշխանություններին։ Այս տնտեսական ակտիվությունը արդյունք է ռուս-ուկրաինական պատերազմի պայմաններում մեր երկիր աննախադեպ հոսած ռուսական արտարժույթով, ինչպես նաև Ռուսաստանի քաղաքացիների Հայաստան այցելություններով։ Պահանջարկը մեծացել է, փողը ներոսկը ավելացել է, եւ այդ պատահական գործոնի արդյունքում ունենք տնտեսական ակտիվություն։ Բայց ամենավտանգավորը նաեա, որ այդ պատահական գործոնը ոնց որ բերել է որոշակի ակտիվության, նույն ձևով պատահական մի օր արտանալու են եւ չի լինելու, և մեր կյանքը էլ ավելի վատանալու է, որտեղ էս ապիկարները իրենց հույսը այդպես էլ դնում են պատահական գործոնների վրա։ Հաջորդ կարևոր հարցը, այս տարվա ուրեմն առաջին 6 ամիսներին ամենաարագը և էապես 20%-ի չափով ավելացել են առաջին անհրաժեշտության ապրանքների գները։ Եվ օրինակ 1 կիլոգրամ հացը թանկացել է 50 դրամով, մակարոնեղենը 140 դրամով, մոտավորապես 30-40%-ի մասին է խոսքը, ձեթը 220 դրամով, թանկացել է տավարի միսը, ու թանկացել է նաև իրանց ասած խառը, կանաչին ու սոխը, և վերջապես թանկացել է նաև դեղորայքը և մնացած առաջին անհրաժեշտության ապրանքները, դիզվառելիքը 70%, թանկացել է պարարտանյութը 3 անգամ, որը գյուղացու համար շատ կարևոր և առաջին անհրաժեշտության ապրանքներ են համարվում։ Հիմա էլ ես վերջերս փաստորեն ինչա պարզվում, կուտակային կենսաթոշակային համակարգի դեմ խոսացող այս իշխանությունները հայտնվեցին աթոռին, և մի քանի ամիս հետո մինչև վերջ և անդառնալիորեն ներդրեցին այդ համակարգը։ Հիմա ինչ են անում, մեզանից պարտադիր գանձում են, որ վաղը լավ թոշակ ստանանք։ Վերջին 3 ամսվա հաշվետվությունը երբ որ բացում ես, պարզվում է, որ 10-15% մեր 7-8 տարվա կուտակած գումարները չկան, ուր են, ում գրպան են մտել, ում զախողման հետևանք են, չկա պատասխան, ասում են լավ կլնի, դիմացը մի քանի տարի կա, ընես կանենք այդ գումարները հետ կբերենք, դո դուք սուտասան եք, ոնց որ կաք, ըտենց են մնալու եք։ Հաջորդ կարևոր հարցը, հիմա ասում են անկանխիկ շրջանառությունով ուզում ենք ստվերը կրճատենք, այդ անկանխիկ շրջանառությունով մարդկանց կյանքը ավելի եք բարդացնում, առանց պատրաստվելու, առանց հիմքեր ապահովելու անկանխիկ շրջանառություն են պարտադրում, ասում են տուգանքի մատերիալ չի Հայաստանի քաղաքացին, հիմա էլ ասում են անկանխիկ չանեք, կտուգանենք, գնացեք անկանխիկ գնումներ արեք, որ 3% էլ տաք բանկին, որպես միջնորդավճար, յանի շատ փող կա, յանի ասենք մարդիկ իրենց օրվա խնդիրները շատ են կարողանում ապահովել, հիմա էլ գնում անելուց 3% տան բանկին։ Հաջորդ կարևոր խնդիրը, սիրելի հայրենակիցներ, վերաբերում է աղքատությանը։ Ես ասեմ, այս բոլորի հետևանքով միջազգային կառույցների գնահատմամբ Հայաստանի Հանրապետությունում այս տարվա հունվարի 1-ից սկսած ամեն ամիս թերսնվող մարդկանց թիվը ավելանում է մոտավորապես 25-27 000-ով, թերսնված մարդկանց թիվը, այսինքն ավելանում է աղքատությունը, ծայրահեղ աղքատությունը, ավելանում է աշխատող աղքատների թիվը, մարդը աշխատում է և շարունակում է աղքատ մնալ։ Հաջորդ կարևոր հարցը, որ մենք եթե սա ամփոփելու լինենք, ակնհայտ սրան կամ 1 բնութագիր, 1 գնահատական, այս սրիկաների ապաշտոր
իշխանությունը ամեն օր մտնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու գրպանը, մտնում է եւ ընդեղի ստանում է միայն այս տարվա 6 ամիսներին։ Այս իշխանությունները ամեն ամիս մեր գրպանից տարել են մեր ընթացիկ եկամուտների 10-15%-ը, ուղղակի տարել են եւ մեր իրական եկամուտները ընթացիկ նվազել է ամեն ամիս 10-15%-ով։ Հաջորդը, այս իշխանությունները դրանով չեն բավարարում, իրենց ձեռքը մեկնել են նաև դեպ ապագան, այսինքն մեր կուտակած գումարների մոտավորապես 15%-ը այս տարվա 6 ամիսներին քամուր են տվել, փոշիացրել են, եւ որ ամենակարևորն է, չգիտես թե որտեղ եւ ում գրպաններն են այդ միլիարդավոր դրամները մտել։ Փաստորեն ամփոփելով ապիկանների, հայրենադավների այս իշխանությունը ամեն օր տապալում է մեր երկրի սոցիալական կյանքի ներկան, ամեն օր Հայաստանի Հանրապետության քաղաքացին ավելի վատ ապրում, քան դրա նախորդ օրը։ Բացի դա, իրենց արյունոտ մահաբեր և կործանարար ձեռքը այլևս մեկնել են դեպի մեր երկրի, մեր սերունդների ապագա զարգացումը։ Այստեղ բեկումը պետք է լինի անխուսափելի, մենք դուրս ենք եկել պայքարի նաև դրա համար, որտեղ հայ մարդու ուղեղում երբեք չի եղել, չկա, չի լինելու աղքատությունը, հայ մարդը միշտ էլ աշխատել է բարեկեցիկ ապրելու համար և միշտ էլ հաջողել է։ Եվ հետևաբար, սիրելի հայրենակիցներ, բեկումը լինելու է և սրան նախապայմանը այս ապիկարների, ձախողակների, միայն իրենց աթոռի մասին մտածողների, լափողների այս իշխանության հեռացումն է։ Եվ ուրեմն, բոլորս միասին, բրուստներս բարձր, պայքար, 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 շնորհակալ։